Բարև ձեզ, մեր շուրջը կան պտտվող լեգենդներ։ Օրինակ, երբ մարդը խառնում է սեխը մեղրի հետ եւ ուտում, ապա նա կարող է թունավորվել եւ մահանալ։ Մենք պարզել ենք, որ դա այդպես չէ, մարդը դրանից չի մահանա, բայց միանշանակ է, որ դա թողնում է իր հետևանքները։ Բեմում է Վինքսը! Ելույթի ընթացքում կփորձենք արդարացնել կամ ոչնչացնել մի շարք լեգենդներ։ Եվ այսպես, Տիկնակ և Պարոնակ, կա լեգենդ, որ բանվորական սաղավարտը պաշտպանում է ցանկացած հարվածից։ Գնացինք, առաջինը կխփենք մուրճով, նա դիմանում է, երկրորդը կխփենք քարով, նա դիմանում է, երրորդը կլինի բահով, խփում ենք, տեսնենք ինչ կլինի անվադողի հետ, խփում ենք, դիմանում է, մյուս հարվածը կլինի վաննայով, մյուսը կխփենք տախտակով, դիմանում է, մյուսը կխփենք մանեկենով, մյուսը ամենաէքստրեմալ հարվածը, նրան նույնիսկ ինֆարկտն է խփում, բայց նրա հետ ոչինչ չի լինում։ Եվ այսպես, բեռնախցիկի հակիչով, տեսնենք ինչ կլինի, խփում ենք, ոչ մի բան։ Եվ այսպես, վերջին փորձությունը, տեսնենք արդյոք կարող է բանվորական սաղավարտը պաշտպանել Միկայի ուղեղը այս հարվածից։ Տղեք անջտեք էլի այդ երկը։ Լեգենդը ոչնչացված է։ Եվ այսպես, շարնակում ենք, մյուս լեգենդը, ասում են, եթե կրակի հետ խաղես անում, տակը տես անում, սա առաջինը կփորձի Միկան, փորձում է, ոչինչ չի լինում, հոսոն է փորձում, էլի ոչ մի բան, վխթո ինչ կասես, ոչ մի բան։ Ինչպես հասկացաք, լեգենդը ոչնչացված է։ Միոպե, չէ, լեգենդը ոչնչացված չի, բայց շարնակում ենք, կա լեգենդ, որ քարի մեջ արյուն կա, տեսնենք։ Լեգենդը արդարացված է։ Եվ այսպես, վերջին լեգենդը, ասում են, երբ լամպը մցնում ես բերանդ, այլևս հանել չի լինում, բայց մենք դա չենք փորձի, որովհետև դա այդպես է։ Ինչ, վխթո, ինչ, որնա, ինչ, դե հանի, կարաս հանի։ Լեգենդը ոչնչացված է։ Ինչպես հասկացաք, մենք զբաղվում ենք հիմարություններով, ավելի ճիշտ էքստրեմալ հիմարություններով, որոնք համացանցում կոչվում են պրանք։ Եվ այսպես դիտենք առաջին պրանքը։ Ապեր էտա պրանքը, գնում ընկերուտ պաչում ես, ահունը պրանք ես դնում։ Այսա պրանքը, նայեք ժողովուր ջան։ Նայեք։ Սա գիտենք, որ հետ կեզ հաճելի է, իսկական պրանքը այ եսա։ Եվ այսպես շարնակում եք։ Ինչ։ Ես է վիդյո ունեմ։ Ինչ, պրանք չէ, լակոտություն։ Ժողովուր ջան, իրենց մի լսեք, պրանքը պետքա դուրս եկած լինի, միջազգային ասպարես, նայեք էլի։ Որոգինական օգի, դե ասա, ովա։
հնդիկներն են միջազգային, հնդիկները հիմա ավելի շատ են, քան բանգլադեշցիք։ Ճիշտը սոցիալական լակոտությունն է։ Տղեք, ես կարծում եմ, որ սպորտային ասպարեզի մեջ է պետք ալնի պրանք, այուրնակ սենց։ Չէ, տղեք, ախր պրանքի մեջ պետք է նենց էքստրեմալ հիմարություն անել, որ բոլորն են ուզեցել էտ անեն, նայեք։ Օրինակ, այս լակոտությունից շատերը ուզեցել են անեն, նայեք։ One way or another, I'm gonna find ya, I'm gonna get you, get you, get you, get you, one way. Տղեք, պրանքը պետք է լինի ակտուալ թեմաների շուրջ, նայեք էլի։ Քանդել օպերան, քանդել օպերան, նրան որ այն մոլորակայինները ներխուժում են դեպի օպերա, քանդել օպերա։ Հանդել օպերան ասում եմ։ Հե հոս, հե ինչ։ Լակոտություն։ Շնորհակալություն բեմում էր Վինքսը։